Դուք ասացիք 100-ավոր մենք ունենք գերիներ։ Մենք պարտավոր ենք այդ հարցով զբաղվել, ես զբաղվում եմ, երեք ես եկել եմ, երեք առաջինը հանդիպել եմ նախագահի օգնականին, միջազգային գծով Ուշակովին, Յուրի Վիկտորիչին, առաջի քննիրը դա ենք դրել։ Մենք նամակ ենք գրել նախագահից, մենք ստացել ենք պատասխան։ Այսօր Ռուսաստանի Դաշտության նախագահը անձամբ ինքնազբաղվում։ Եվ մենք ինչ կարող ենք անել։ Եվ որ Ռուսաստանի Դաշտության նախագահն զբաղվում է, դա գիտեք, շատ ազդեցիկ ինստրումենտ ներկայացնելու կարիք չկա, չէ՞, իր հնարավորությունները եւ մեր հնարավորությունները։ Մեզ մնում է մի բան՝ անթադ հսկենք, անթադ ամեն օր ասենք ինչ եղավ, ոչ թե սպասենք, որ ինքը ինչ-որ մի պատասխան կտա, ամեն օր։ Ես երեկ ասել եմ, խոսացել եմ, չէ՞, այսօր զանգարել եմ, իրան ասում եմ, չհասկացանք, պարոն, արդեն երեկ ասեցինք, բայց ասի մի օր անցել է, մի օր անցել է, ինչ եղավ։ Մենք պետք է լինենք համառ եւ այդպես հետեւողական, որպեսզի այս խնդիրը լուծվի։